Նորից բարեցես, ինչպես եւ խոստացել էի, իմ հյուրն է Էդվարդ Շարմազանովը, Հանրապետական Խորհրդային Գործադիր մարմնի անդամ, ԱԺ նախկին փոխնախագահ, շնորհակալություն պարոն Շարմազանով, որ համաձայնեցիք գալ այս զրույցին։ Սկսենք երևի վերջից, արդեն մի քանի օր է նորընտիր ազգային ժողովը սկսել է իր աշխատանքները եւ այսպիսի հայտարարություններ են հնչում, որ մենք կարող ենք համագործակցել, չենք կարող համագործակցել, բան ճիշտ ասած, ես երեք ինչ-որ բան էի պատրաստում, հա, խոսել, գրել, ես կոնկրետ որպես քաղաքացի որևէ մեկին չեմ գործուղել, այդպես կարող եմ վստահ ասել, ազգային ժողով, որ գնա կապիտուլանտ իմ երկիրը հանձնած, սպանդի, ցեղասպանության տարած ինչ-որ մի ուժի համագործակցության։ Ինչ խնդիր է դրված ձեզ այսօր ընդդիմության առջև եւ այսօր ձեր տպավորությունը այս քանի օրվանից այդպեսին է թե այդպեսին չի, ես ճիշտ ասած քիչ առաջ էլի մի հաստատությունը փոխանցեցի, ասելով որ բավականին մեղմ է եւ այդպիսի երանգներ է նկատում հատկապես Սեյրան Օհանյանի ելույթում։ Իսկապես հնարավոր համարում եք կամ տեսնում եք կամ ճիշտ է գնալ իրենց հետ որևէ համագործակցության, դա արդյոք չի նշանակում, որ այդ բոլոր հանցանքների պատասխանատվություն, այսպես ասեմ, փոշի բերել եւ նստացնել իրենց վրա։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար, շատ կարևոր հարց եք տալիս։ Նախ ուզում եմ ասել, որ ֆիքսենք մի բան, որ մեր ազգային աղետի հիմնական մեղավորը ու գլխավոր մեղավորը այս կապիտուլյանտ իշխանությունն է իր կապիտուլյանտ վարչապետ կոչվածով։ Ես փաստերով եմ խոսում, երևի մարդկանց թվում է կամ որոշ կապիտուլյանտների ռեժիմին թվում է, որ ընտրություններին որոշակի քանակությամբ ձայն են հավաքել եւ մոռացվել է իրանց գործած հանցագործությունները։ Պատերազմի ժամանակ, պատերազմից առաջ, պատերազմից հետո։ Գիտեք, դա բան չէ, էլի որ գնա լողանան, լվացվեն անցնի։ Դա վերնաշապիկի վրայի լաքաչի, որ լվացքի մեքենան գցեն ու անցնի այդ պիտակը։ Նրանք են բերել այս պատերազմը, երբ որ ասեմ նրանք են բերել, չի նշանակում Ալիևը չի ուզել պատերազմը սկսի, բայց այս իշխանություն կոչվածը իր սխալ, ապիկալ քաղաքականության արդյունքում կանաչ լույս է վառել Ադրբեջանի համար պատերազմ սկսելու։ Օրերս խոսում այն Արցախի նախագահ կոչվածը, իբր թե իր վիճակը շատ լավ է, ինքը ամեն ինչ նորմալ է արել, մի հատ էլ կոչ է անում, ասում է, որ դավաճանություն տեղի չի ունեցել։ Այդ տիկը չէր ասում, որ օդը պաշտպանված է եղել։ Բա որ մարդկանց հմեկով հավաստիացնում ենք, որ օդը պաշտպանված է, ոչ միայն Ստեփանագերդի, այլ ամբողջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Ու հետո փաստի առաջ է կայանում, որ ոչ միայն օդը պաշտպանված չի, խայտառակա, անձրևի նման, կարկուտի նման թափել է այդ մարդկանց գլխին։ Այդ դավաճանություն չի, որ խաբել եք։ Մարդկանց թվում է մենք կորցրել ենք մեր հիշողությունը։ Մաթեոսյանն ինչ էր ասում։ Մեր մեծն լոռեցին, մեծն հայը, Հրանտ Մաթեոսյանը, ասում էր մարդ ու անասունի միջև հիշողությունն է դրված։ Մարդը անասունից տարբերվում է հիշողությամբ։ Փառք Աստծո, մեր հիշողությունը տեղն է։ Պատերազմի ժամանակ, պատերազմից հետո այն հայտնի զայնագրությունը հիշում ենք, չէ՞, որ այդ Արցախի նախագահ կոչվածն ասում էր 10 օր է Երևանից օգնություն եմ խնդրում։ Բայց եթե 10 օրը օգնություն եք խնդրում, օգնություն չկա։ Այդ ո՞նց է ասում դավաճանություն չի եղել։ Մարդիկ հիմքեր ունեն ասելու, որ դավաճանություն եղել է։ Եթե Պուտինն առաջարկում է հոկտեմբերի 19-ին պատերազմը կայացնել, ու սա չի կանգնեցնում, շատ լավ իմանալով ռազմաքաղաքական իրավիճակը։ Ու 19-ից հետո չկայացնելով պատերազմը նոր տարածքային կորուստներ է տալիս եւ հազարավոր նոր զոհեր։ Բայց այդ երեխեքին, որ ուղարկում եք մսաղացի տակ, դա դավաճանություն չի։ Սա է մասով։ Հիմա ինչ վերաբերում է ձեր նշած հարցի, համագործակցության, ում հետ համագործակցեն։ Ինչպես կարելի է հող ազատագրողը կամ ազգային պետության ջատագովը համագործակցի կապիտուլյան ռեժիմի, հողատու ռեժիմի, Շուշին հանձնողների, ասում մենք հանձնել ենք, այսօր մեկը պարլամենտում ասում, հա հանձնել ենք, բա ինչ եք արել, որ չեք հանձնել։ Բա Քարվաճառում առանց կռվիխի եք հանձնել Քարվաճառում։ Քարվաճառում նոյեմբերի 9-ի դրությամբ հայ սիմվոլն է կայնած եղել։ Ամբողջ այդ Քարվաճառի այդ հատվածը ինչ եք հանձնել։ Այդ ստրատեգիական տարածքը։
Սյունիքի շուղրուխում թուրք է եղել, հա, որ տվել եք մի մասը։ Սոտքում թուրք է եղել, հա, որ տվել եք այդ մասերը։ Հիմա որ կանում ասել պատգամավորներից մեկը հայտարարում ասում, դե դրանք անգլավներ են պետք է տակ։ Բայց հանձնելը ո՞նց է լինում։ Բա մարդիկ ասում են ակնամ մեր հայրենիքն է։ Այն կերնե ջան, ձեր հայրենիքը բա հանձնել եք։ Ես որևէ ինքս չեմ տեսնում որևէ համագործակցության եզր այսօրվա ռեժիմի հետ։ Եվ իմ համար առնվազն տարօրինակ է, երբ որ համագործակցության ապագա համագործակցությունը փորձում են կապել մեր 4 գործընկերների ձերբակալության հետ։ Աստվածքա այդ մեր 4 գործընկերները, որոնք որ կալանավորված են, խոսքը Սյունիքի համայնքապետերի մասին է, նրանք որ առաջ ազատ արձակվեն։ Բայց ինչ է նշանակում, ասենքն կարող եմ ես տրամաբանորեն մտածել, եթե իրենք ազատ են արձակվում, արդեն կարելի է, հա, Նիկոլ Փաշինյանի հետ համագործակցել։ Ով այդպեսի բանից ասել։ Չէ, ես տրամաբանորեն եմ ասում, պարլամենտում ելույթները երբ որ լսում եք, ասում են պատճառաբանում են առաջինը ոչ թե որ այս մարդը Շուշի է հանձնել, կապիտուլյացիա է ստորագրել հունվարի 11-ին։ Ես կարծում եմ, որ ասիկը մոռացել են, որ Շուշին հասնել է։ Մոռացել են, որ այս մարդը բերել է պատերազմ իր սխալ։ Բայց այդ տարածքները, 7 տարածքները, 5 տարածքները, 9 տարածքի մասին է խոսքը։ Յո Արցախի 75%-ը տված իշխանությունը։ Կամ Սյունիք են մտել, չէ՞։ Հայաստանի սահման 3 ամիս շարունակ, 3 ամիս շարունակ, շուտով կլինի 3 ամիս։ Թուրքը գտնվում է Հայաստանի սահմաններում։ Այդ Նիկոլն է ասել։ Այո, այն դեբիլները, որ հիմա ասեցին 1000 ադրբեջանցից որ այս պահին Հայաստանի սահմանում է, իսկ սրանք ծափարում են ազգային ժողովում, ասում են համագործակցեք, հա։ Ում հետ համագործակցենք։ Կամ հանուն ինչի համագործակցենք։ Համագործակցվեն ընդհանուր գաղափարի շուրջ, չէ, ընդհանուր տեսլականի։ Իմ տեսլականի Հայաստանը ուրիշ է, սրանց ուրիշ է։ Սրանց տեսլականի Հայաստանում տրանսգենդեր ազգային ժողովում պետք է ելույթ ունենա։ Վեհապար հայրապետին պետք է անուն ազգանունով դիմեն, պետք է հայ եկեղեցու պատմությունը դպրոցից հանեն, պետք է հայոց պատմությունը եւ հայոց լեզուն որպես պարտադիր առարկա հեռացնեն բուհերի դասավանդումից։ Իմ տեսլականում Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա ազգային նկարագիր, բացառապես ազգային։ Ու այո, մեր տեսլականներն էլ է տարբեր Հայաստանի անցյալի։ Իրանք 30 տարիները համարում են իրանց բառապաշարով ասեմ, չգիտեմ կոռուպցիա ես ինչի տարիներ, ես համարում եմ հայ ժողովրդի այո ոսկե դարը, որ մենք ունեցել ենք 2 անկախ պետականություն եւ վերջին 100-ամյակների ընթացքում առաջին անգամ հող ենք ազատագրել։ Հələ մի հատ նայեք Տիգրան Մեծից հետո կար ժամանակաշրջան Բագրատունիների շրջանը բացի։ Դրանից հետո այստեղ մենք երբ ենք հող ազատագրել 30 տարի շարունակ 30 տարի շարունակ մենք բոլոր միջազգային վեհաժողովներում հանդես ենք եկել հաղթողի դիրքից։ Հաղթողի դիրքից։ Այսօրով է խոսում ազգային ինքնորոշման իրավունքի մասին։ Ասում է համագործակցենք։ Համագործակցենք, հարց չկա։ 5000 զոհերը վերակենդանացնելու 10000-ից ավել վիրավորները, Շուշին հետ բեր, Հադրութը հետ բեր, բանակցային process-ը բերել մեր շահեկան դիրքերի, մտածեմ համագործակցեմ թե չէ։ Հանուն ինչի համագործակցեմ։ Ինչի շուրջ համագործակցենք, ում հետ համագործակցենք։ Դուք տեսել եք Գարեգին Նիժդեի համագործակցի Ավիս Տուրիջանյանների հետ։ Ոնց կարա համագործակցել։ Այսինքն ձևական բանը հարգանքով խոսեք, ընկեր, ես եմ որոշում ում հանդեպ հարգանքով խոսեմ, ում հանդեպ հարգանքով չխոսեմ։ Զորով մարդու չես կարող ստիպել, որ մարդուն հարգեն։ Մարդուն հարգում են իր գործը, ես կարող եմ հարգանք ունենալ պետական ինստիտուտների նկատմամբ։ Բացիկ պետություն չեք թողել նույնիսկ։ Մսխել եք այդ պետությունը։ Պետության թիվ 1 ատրիբուտը դա ինքնիշխանությունն է։ Սահմանների ամուր պահելն է։ Ասեմ 3 ամիսա թուրքը Հայաստանում է։ Ինչ են անում սրանք։ Կոլկի ապոյդի նման давайте жизнь дружно, հանուն ինչի, հարց չկա, ես աննպատակ երբեք ազգական դաշտ չեմ մտել, պատերազմի կողմնակից չեմ եղել, ազգական վիրավորանքի կողմնակից չեմ եղել, ընտանիք մտնելու կողմնակից չեմ եղել։ Բայց ով է խոսում համագործակցությունից։ Ով որ Չակուչը ձեռը վերցրած քարոզ արշավ էր անում, հա? Ով որ կներեք ոչ եթերային բառապաշարի համար ասում եմ կբռնեմ կշինեմ։ Հիմա ասենք ինչ գործողություն դարապրծավ, հիմա այլ ասում են եկեք համագործակցենք։
Ով ուզում է թող գնա համագործակցի։ Ով իրան կլիենտի տեղադրում քաղաքական հաճախորդա թող գնա համագործակցի։ Ես համագործակցում եմ գաղափարի շուրջ։ Ես համագործակցում եմ Հայաստանի ապագայի Արցախի անվտանգության շուրջ։ Եվ այս մարդիկ ինձ հիմնական սպառնալիք են Հայաստանի անվտանգության Թուրքիայից ու Ադրբեջանից հետո։ Կերկնում եմ այս ռեժիմը Հայաստանի անվտանգության հիմնական սպառնալիքն է։ Փաստերով եմ խոսում։ 3 տարի շարունակ չեն լսել, չէ՞ ինձ։ Ինչ եմ ասում, ասում սրանք եկել են Արցախը հանձնելու են։ Սրանք այս քայլերը բերելու է մեր բանակցային վիճակի։ Նաև Հայաստանը։ Կանոնում ասում է Արցախը Հայաստանը եւ վերջ։ Բա որ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Այդ ինչի՞ չես գնում, բա պատերազմը էսա մի տարի ավարտվել է, ինչի՞ չգնում Արցախ։ Բա ինչի՞ չեք գնում Արցախ։ Մի հատ իշխանավոր Արցախ չի գնացել։ Արցախը հանձնել է, բան Հայաստանը հանձնել է Ադրբեջանին։ Դե թող հիմա էլ ասի Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ինչի՞ մասին է խոսքը։ Ես չեմ կարծում, որ սրանց հետ պետք է որևէ համագործակցություն ունենալ, որևէ, որովհետեւ դու չես կարող քո ազգային դժբախտության հիմնական պատճառը գնաս համագործակցես։ Ով սրանց հետ ըստ իս որ քաղաքական ուժը համագործակցեց այս իշխանության հետ, սա ուլտիմատում չի, սա իմ կարծիքն է։ Այն իշխանության, որի ձեռքերը միջև ստեղ արյան մեջ են, ինքը դառնում է այս ազգային աղետի հայատեր։ Կամ հանուն ինչ էլ արա, պաշտումն ուտքան ձեր համար կարևոր է, ես չգիտեմ, հանուն ինչի պետք է համագործակցել։ Բան էս լոլոներ են կարծում պետության։ Դուք պետության մաս, դա նույն բանն է, ոնց որ Հիտլերը խոսակ քրիստոնեության մասին։ Կամ հիմա այդ հազա բան են գցել իրաց բերանները։ Մեր ժողովուրդը ձայն է տվել։ Նախ առաջինը, ձեզ ընդամենը, էսա հերթով գամ, նախ առաջինը, ձեզ ընդամենը ձայն է տվել, այն այդ այո, այս ատելության, այս վարտական ռեսուրսի, այս քակուշների ընտրությունների արդյունքում ընդամենը 53% ընտրությունների մասնակցած, այն հալալ 47-ը ձեզ դեմ է եղել։ Երկրորդը իսկ ով ասում, որ ժողովուրդը չի սխալվում։ Ով ասում։ Հիտլերին էլ է ժողովուրդը ձայն տվել։ Մուսոլինին էլ է ձայն տվել։ Լավրենտի Բերիային էլ է ձայն տվել։ Հետո ինչ։ Որ Բերիային ձայնը տվել լավ արել, որ Նեժդեին ձերբակալել են, հա։ Կամ Հիտլերը լավ արել, որ խորհրդային միության վրա հարձակվել է, ու մարդկության նկատմամբ։ Եվ հետո լավ է 1000 հոգի կանգնացնեն, 1000-ի մեջ խելոքները ավելի շատ լինեն, միշտ դեբիլները ավելի շատ։ Ես մի բան կարող եմ ասել, բոլոր այն կարծիքները, որ ձայն բազմած ձայն աստծո, դրանք հիմարություն են։ Նման բան ավետարանում չկա։ Եթե ձայն բազմած ձայն աստծո լիներ, այնը հանցագործը ինչ էին թողա, Հիսուսը ինչ էին թողա, հանցագործին կտիկ կազմատել։ Տեսեք, պարոն Շարմազանով, բայց մեղավորության մեջ չափաբաժին ունեք ինչ առնով։ Միջև հիմա այս լկտիները խոսում են մարտի 1-ի եւ 10 մահացածների մասին։ Հասկանում եք, միջև հիմա։ Այսինքն պետք իրեն, ես չգիտեմ, մի զրույցի ժամանակ էլ ասեցի, առաջին վարքյանից պիտի խեղդվել ընդհանրապես նման միտք արտաբերել, հա, նման բան ասելը կամ չգիտեմ, ձեզ այս կամ այն բաների մեջ մեղադրել, որ այնքան լկտիացած է, որ այս ամեն ինչի ֆոնին, այս 10,000-ի երկիրը հանձնելու ֆոնին, հələ դուք տեսեք ազգային ժողով, հիմա ինձ Լիլիթ Մարկարյանը, հա, հուշեց մեր հետևորդներից, հենց հիմա էլ դեռ այդ հարցն են բարձրացնում։ Ազգային ժողովում մարտի 1 10 հոգի։ Մարտի 1-ով ձերբակալ բան է։ Դու իրենք անբարոյականի ծնում եք, որ իրենք դեռ դրա մասին ազգային ժողովում խոսում են, էլի, ասենք փոխան 10,000 զոհեր, չգիտեմ ես։ Եթե մարդիկ, տեսեք, եթե մարդիկ 44 օր խափում են, ասում են հաղթելու ենք։ Եթե մարդիկ ժողովրդից տալքում կապիտուլյացիա են ստորագրում։ Եթե մարդիկ, դրանց էլ մարդ եմ ասում, եթե մարդիկ գնում են հունվարի 11-ին ծնկի գալով Թուրքիա առաջ, ասում են «Здравствуйте», ու գերիների խնդիրը չլուծելով հետ են գալիս, մի հատ գնում են Ալիևի հետ ուժին են անում, ու այդքանից հետո գալիս են, մարդամեջ են դուրս գալիս, ինչ ասեն, ուրեմն դրանցը անգլիական ինչ ասեմ, ես չգիտեմ էլի, անգլիական պատոշա, դերմանտինա, կաշա, փոխաբերական ամը, ես, հա, Ռուզվելտը ասում է քաղաքականության մեջ պետք է մաշկը ռնգեղ ջուրի մաշկից հաստ լինի, բայց քաղաքական իմաստով ռնգեղ ջուր չի, արաբ աշխարհի ինչքան բան կա, սրանց մաշին ավելի հաստա քաղաքական, հասկանում եք, մարդ պետք է ինքը առաջինը, ինքը իրեն պետք է հաշվետու լինի։ Կարսը հանձնելու համար Մասմանյան իր ախապես, կարսը հանձնելու համար։
Սրանք պատճառ են դարձել, սրանք ամեն ինչ կանգնում ասում են դեմարկացիա, դելիմիտացիա։ Սպիտակ տուն մտան այդ 4 ոստիկաններ, որ պիտի անվտանգությունը պահեին, 3-4-ը 2 ինքնասպան եղան, 1 ամիս առաջ են 2-ը։ Մարդիկ ինքնասպանություն գործեցի, որ չեն կարողացել անվտանգությունը պահել։ Հիմա քանի մարդ սրանցից ինքնասպանություն գործեց, որ չի կարողացել երկիրը պահել։ Անհույս գործ է։ Մենք սրանցից Դա համար սրբապիղծների մասին չէ։ Ավարտեմ, էլի անհույս գործ է մենք այս իշխանություն կոչվածից որևէ դրական բան սպասել։ Բայց ես ուզում եմ մեկ այլ բանի մասին խոսել, այն մանիպուլյացիաների հասարակության համար եմ եկել, էլի ոչ թե սրանց հակադարձելու, որովհետև իրանք ոտի տակ թող չգնային, իմ բանավեճը իրանց քաղաքական առաջնորդի հետ է, կապիտուլյանտի։ Տեսեք, Ազգային ժողովը հետևում եմ, խոսում են բանից, վարչատարածքային բաժանման մասին օրենքից, վարչատարածքային բաժանումով այդ տարածքները եղել են Հայաստան սահմանները տենց է գրված եղել, դրա համար միջևի թողել են ոչ ուրնի օրինակեսը թուրքը կա։ Նախ դա հիմարություն է, գլուխների պատով են տվել, որևէ երկրում աշխարհերին պետության սահմանները, միջպետական սահմանները վարչատարածքային բաժանման մասին օրենքով չի նախատեսում։ Դա հիմարություն է, աբսուրդ է, կտիծաղ են։ Բայց հələ դնում ենք մի կողմ։ Սահմանի այն կողմն էլ եղել է Արցախի հանրապետությունը, այն մնացած տարածքները բոլորը Հայաստանից այն կողմ, ըստ Արցախի հանրապետության սահմանադրության եղել են Արցախի հանրապետության սուվերեն տարածք։ Այն չի եք տվել, թե ձեր համար Արցախը որևէ արժեք չի ունեցել, հա? Իհարկե չի ունեցել, եթե ունենար իրենց իսկ կողմից ընդունված ազգային անվտանգության ռազմավարության ծրագրում Արցախի հանրապետությունից հանրապետություն եզրույթի չէին հանի։ Հանրապետություն եզրույթը հանել, ու դուք ասում եք, սա կարող է ինչ-որ մեկն ասի, սա պատահականություն է։ Հիմա արտաքին գործերի նախարարությունը ռեալիզատ տալ մամլո հաղորդակցության մեջ գրում է Լեռնային Ղարաբաղի տարածք։ Այո։ Մի քանի օր առաջ մեր կուսակցությունն դրան անդրադարձել է։ Լեռնային Ղարաբաղի հանրապետության փոխարեն գրում են Լեռնային Ղարաբաղի տարածք։ Շուտով կգրեն հայկական տարածք, հայկական մարզ, հայաբնակ, դեռ հայաբնակ։ Գալիս է Երևանին չանենա թուրքը նստած է։ Եվ հաջորդը, եթե դեմարկացիան ու դելիմիտացիան, հիմա դեմարկացիայից ու դելիմիտացիայից են խոսում։ Ինչ դեմարկացիա։ Ինչ դեմարկացիա։ Մենք այս պահին դեռ Վրաստանի հետ մեր դեմարկացիան ու դելիմիտացիան չենք ավարտել։ Ադրբեջանի հետ ինչ դեմարկացիա։ Այն ինչ պայմաններ։ Ադրբեջանը Արցախի կարգավիճակը ճանաչել, հա։ Որևէ հայ գերիներին բերել, հա։ Բայց ո՞նց է լինում էլի, որ պատերազմը ավարտվում է, Նիկոլ Փաշինյան կոչվածը միանգամից Հայաստանում իշխան ադրբեջանցի գերի կա կամ դատապարտված կա, մինչև վերջի մարտը հասնում, հա, բայց գնալով մեր երեխեքը այնտեղ ավելի շատ գերի ենք ունենում։ Պատերազմից հետո նոյեմբերի մենք 66 զոհ ենք տվել։ 66 զոհ։ Ու սրանք ասում են մենք բերում ենք, բա, խաղաղություն։ Սրանք նա խաղաղություն չեն բերել։ Նիկոլին հետ ընտրելով ասել եմ, ընտրել եք Հայաստանի թուրքացումը, Հայաստանի թուրքական վիրայի դառնալը։ Պատերազմ են ընտրել։ Ընտրել են պատերազմ։ Չէ, եթե սրանք ինչ պատերազմ։ Սրանք պատերազմ են։ Սա պատերազմ չի, ասենք երկիր հանձնել այս ձևով է պատերազմ։ Հա, իհարկե։ Տեսեք, քիչ առաջ տարածեցին, որ քվեարկությանը մասնակցել են 104 падգամավոր, 1 թերթիկ անվավել է ճանաչել, Սաղաթելյանը ստացել է 53 կողմ, 50 դեմ ձայն, նրան այդ պաշտոնում ընտրելու համար անհրաժեշտ է 54 կողմ ձայն, չի ընտրվել, այսինքն թե չգիտեմ, չեք կարևորում այս հարցը։ Գիտեք, իմ համար հիմա դա այդքան էական հարց չէ։ Ճիշտ է, Իշխան Սաղաթելյանը իմ պայքարի ընկերն է, մենք միասին ամիսներ շարունակ պայքարել ենք եւ հուսով եմ դեռ կպայքարենք այս իշխանությունների դեմ, բայց այն ինչ որ հիմա պարլամենտում կատարվում է, իմ համար ամենաառաջնայինը չի։ Ամենաառաջնայինը հասարակության մեջ մտցնել են գիտակցումը։ Գիտեք, այսօր ես ավելի անկեղծ եմ խոսում, ավելի անկաշկանդ եմ խոսում, որովհետեւ ես մանդատի կռիվ չեմ արել, չեմ ասում որ այլ գնացել է պարլամենտում մանդատի կռիվ, բայց կոնկրետ ես իշխանության մանդատի նման հավակնություն չունեմ։ Ու ինձ որևէ մեկը չի կարասի, Շարմազանովը խոսում է որ գնա մանդատ ունենա։ Այսօր ես ոչ մանդատ եմ ուզում, ոչ պաշտոն եմ ուզում, ոչ հեռանկարում եմ ուզում, ես Հայաստանում Արցախ եմ ուզում, այ ախպեր ջան։ Եվ ուզում եմ բացատրել մեր ժողովրդին, ժողովուրդ ջան, մենք ունենք երկու ճանապարհ համար մեկ ազգային պետություն, որտեղ պետք է յուրաքանչյուրս մեր թևերը քշտած աշխատենք,
բայց որտեղ պետք է ազգային գաղափարախոսություն, այո, Արցախը լինի կարևոր գաղափար ու վճռական գաղափար, եւ երկրորդը թուրքական վիլայետ դառնալ։ 18 թվականին դեռ ասել եմ, սրա Հայաստանի ղեկավար դառնալու պարագայում Արցախում ունենալու ենք հակահայկական լուծում ունեցանք, B սա փոխելու է եւ սրանք փոխելու են Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը, որը գնում է։ Իրանք Թուրքի դեմ չեն կռվում, իրենք ոչ մի բան չեն անում։ Կանգնում ասում հապկը թողա մեզ պաշտպանի։ Չի հայտարարում են Ռուսաստանը թողա մեզ պաշտպանի։ Տարածքը, մյուս 90-ն ասում է հայկական տարածքը։ Եթե կապիտուլյանտը կանգնում ասում է Հոսեվ լճի 30%-ը համար պատերազմ չեմ սկսելու։ Հա? Ու ասում են մեզ հետ եկեք, ու ասում են եկեք միավորվենք մեզ հետ։ Ում հետ հանուն ինչի միավորվենք էլի։ Մի մարդու հետ միավորվենք, որն ասում է 30%-ը ինչ հեչ էլի, без բան։ Չէ, ուղղակի գիտեք խելոքի եւ հիմարի տարբերությունն է, մի անգամ ճիշտ հուշեցի, որ խելոքը շատ ավելի շուտ է հասկանում։ Հիմարները դեբիլները շատ ավելի ուշ են հասկանում, կամ իրենց մաշկի վրա, կամ իրենց դռանն է չոքում, կամ չգիտեմ որ նոր հասկանում են ինչ է։ Հիմա այս մարդկանց զգուշացում է, չէ, 2018 թվականին, որ սրանք եկել են, որ հայրենիքը տան։ Սրանք եկել են, չգիտեմ, սա թուրքական ծրագիր է, սա թուրքի կոնկրետ ծրագիր է։ Սրանք կոնկրետ եկել են այլասեռելու, այլանդակելու, որտեղ 2017 թվականին ասել են օրենք ենք ընդունելու LGBT-ի համար, միասեռականների համար, մարմնավաճառների համար, չգիտեմ, ինչ այլասեռվածություն կա, անելու ենք, այս մարդիկ չէին հավատում։ Հիմա էլ տեսեք, նորից դες բացատրվում է, ասում է, որ այս մարդիկ կանգ չեն առնելու, մինչև Երևան չբերեն Թուրքի։ Կանգ չեն առնելու, ոնց դες բացատրենք, որ սա այս ծրագիրը տանում այս ամեն ինչը տանում է դրան։ Իսկ ոգուս էլ մարդիկ ուզում են որ տենց ապրեն։ Դե դեպքում մնացած 5% եթե 3% է իհարկե։ Ինչ տա, իսկ ով ասեք, եթե 90, չգիտեմ, 97%-ը ասենք, ինքը թուրք է երազում, ով ասեց, որ 3%-ը տեղի ունեցել ամենագլխավոր խայտառակությունը։ Ես պատմաբան եմ։ Եվ այս ընդություններից հետո միտքս լարեցի, փորձեցի վերհիշեմ գոնե մի դեպք, երբ որ կապիտուլյացիա ստորագրած կամ պարտված ղեկավարը վերընտրվում է էլի։ Սրանք ոչ միայն իրավունք չունեին ղեկավարելու, այլ սրանք նույնիսկ վերընտրվելու պարլամենտու ֆրակցիայի ունենալու իրավունք չունեին, ոչ բարոյական, ոչ քաղաքական, նույնիսկ առաջադրվելու։ Հասկանում եք, երբ որ դու գնում ես առաջադրվելու, դու պետք է հաշվետվողականություն անես։ Արա դու ինչ ես այ, տալիս եկին փուրն ես տվել, երեխեքին պարտության ես մատնել, տարածքը տվել ես մի հատ լավ, դիմացին չի հասկանում քեզ ընդուղը, բա դուք որ գնում եք առաջադրվել եք, որ ինչ եք առաջադրվել։ Ես օրինակ ինձ այս պարլամենտում չեմ տեսել։ Ու դրա համար չեմ առաջադրվել, ասում գնամ ինչ անեմ ընկեր։ Ես հաղթած պարլամենտի փոխնախագահ եմ եղել, ես հաղթողի դիրքից գնացել եմ Թուրքիայից մինչև աշխարհի ործայրը, մինչև Ճապոնիա, Արցախի ու ցեղասպանության հարց ենք բարձրացրել, որտեղ մեզ թուրքը տեսել է, մենք հպարտ ենք եղել, մենք փաստարկված ենք եղել, մենք աշխարհի հետ խոսել ենք նույն դիվանագիտության լեզվով։ Կանոնում Արցախի նախագահից մեկ ասում է, դե բան եղավ։ Դες նախագահ կոչված Արցախի, ասում է լավ այշեցի, ասում է դե մենք միայնակ մնացինք, դոլի ասում է մենք աշխարհի դեմ ենք կռվում, բա դուք ասում եք Նիկոլ Փաշինյանը ժողովրդավարության բաստիոն է, ժողովրդավարությունը ես մեր հեղափոխությունը կարտահանենք, աշխարհը մեզ հետ է, Հայաստանի դիվանագիտության միջազգային վարկանիշը բարձրացել է։ Համից ես հարց տամ, ո՞նց եղավ որ Սերժ Սարգսյանի ժամանակ աշխարհի բոլոր գերհզորները դատապարտեցին Ադրբեջանի ագրեսիան ապրիլյան պատերազմի ժամանակ։ Իսկ սրա ժամանակ կոտորածից հետո որևէ մի պետություն մեզ նույնիսկ չաջակցեց։ Մեզ բացի Կիպրոսից ոչ մի պետություն չի աջակցել։ Բացի Կիպրոսից։ Այդ էլ իրանք որևէ կապ չունեն։ Այդ հարց եմ տալիս։ Ու ինձ համար զարմանալին դա է։ Լավ, դիմացին ընտրողը չի հասկանում։ Հովիվը պարտադիր չի հասկանա կամ մեկ այլ մասնագիտություն ունեցողը, բայց դու արա, որ դուք առաջադրվում եք։ Դուք ես տվել եք, ձեզնից դավոնի, որ ազգային ժողովում խոսում եք։ Սրան անել անուն եք կպցնում։ Լավ, դուք որ գնում քնում եք, դուք գոհ եք։ Ես ասել եմ, ում կընտրեն, ում չեն ընտրի, 700,000 ձայն կտան, թե 3 միլիոն ձայն կտան, թե 10 միլիոն ձայն կտան, միևնույն է։ Ալպես պատմաբան եմ ասում, պատմության մեջ սրանք մնալու են հողատու, կապիտուլյանտ, թուրքերի եւ ադրբեջանցիների շահերը սպասարկող կամ
ոչ հայկական շահերը սպասարկող իշխանություն, որովհետև չեն սպասարկել։ Այսօր կանգնում է խոսում են ճանապարհից։ Ասում եմ մեզ ավելի է գնմապանոյում խոսում է կապիտուլյանտ, ասում եմ մեզ ավելի է արաժը, ասում եմ ապաշրջապակումը կոմունիկացիաների բացումը մեր օրակարգն է։ Իա կարող է ասեք, չգիտեմ, որ սոտքում եկել նստել են, շունդուխում նստել են, դա էլ է մեր օրակարգը։ Շուշիում որ թուրքը այնտեղ է, դա էլ է մեր օրակարգը, հա։ Երևանը խնդրելու ենք, որ թուրքերի Բա որ ձեր օրակարգը է, ինչի՞ չեք ազգային անվտանգության ռազմավարության մեջ գրել։ Բայց ինչի՞ չեք ասում թե ժողովրդին ասում ժողովուրդ ջան, մեր օրակարգն է, բամբը։ Կասիկն Նախիջևանը Ադրբեջանի հետ միացնող պանթուրքիզմի բայրուղին բացելը մեր օրակարգն է։ Այսինքն Նեժնեի Հավայի է կռվել էլի դրա համար, հա։ Դավիթ Բեկը Հավայի է կռվել դրա համար, կներեք այս բառերի համար։ Սա մեր օրակարգն է։ Դուք հասկանում եք ինչ ասա։ Նախիջևանով Ադրբեջանի արևմտյան շրջաններին կապ տալը, դա պանթուրքիզմի նպատակն է, որը եւ Դեմիրելն է դրա մասին խոսել, եւ Օզանն է խոսել, եւ սա թուրքերի մեծագույն երազանքն է։ Դրանց դա ավելի շատ է պետք է եղել գազնային Արցախը։ Որովհետեւ այդ պանթուրքիզմի ճանապարհով նրանք կապվում են մինչև կենտրոնական ասիական թուրքական պետություններ։ Մեծ Թուրանի նպատակն է, մարդը կանգնում ասում է գրմապաշտպանության նախարարությունում, ասում է այդ կոմունիկացիաների բացումը առաջին հերթին մեզ է պետք։ Դա մեր ծրագիրն է։ Ու ծախում է, սրանք էլ կներեք այդ կուտը ուտում են։ Դա ոնց կարելի է ասենց էլի։ Կամ կանգնում ասում է բանակը թալանված է եղել։ Արա, բա որ բանակը թալանված է եղել 3 տարվա մեջ մի հոգի բռնել ես։ Բա որ բանակը թալանված է եղել, բանակը մարտունակ չի եղել։ Ոնց է սեպտեմբերի 21-ին 20 թվականի պատերազմից ընդամենը 6 օր առաջ հայտարարել, որ մեր բանակը ամենամարտունակ բանակն է եւ հայտարարել, որ օդը պաշտպանված։ Միջև օդը պաշտպանված է։ Տարածաշրջանում խնդիր լուծող բանակն է։ Պատահատաշրջանում խնդիր լուծող բանակը, այդ ոնց է տորն ընկա։ Կամ ոնց է լինում Քարենտերոնի Գասպարյան ու Տիրան Խաչատրյանը քեզ չեն քննադատում։ Հրաժարականը չեն պահանջում։ Մեկին ազգային հերոսի կոչում ես տալի, մյուսին էլ գեներալ գնդապետի։ Հենց քննադատում են ասպա Շուշին հանձնել է ինքը։ Բա որ արա Շուշին հանձնել է, Շուշին հանձնող ես գեներալի ուսանիքներ տալիս։ Ու ազգային հերոս տալիս։ Լավ ժողովուրդ այսքանը չենք հասկանում։ Այս մարդը իր կյանքում մի անգամ անկեղծ եղել։ Երբ որ ասա ես իզմեր չունեմ։ Իր համար կա մի կարևոր սրբություն, դա պաշտոնն է։ Ըստ իս։ Իմ տպավորությունը հետևյալն է։ Պաշտոնը դե փողի մեջ էլ արի դա մտնում, ասենքն բուրգի գլխին ելնելա ու հեշտ կապ չունի։ Եվ հիմա ինքը աստիճանաբար փոխելու է Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը։ Իսկ բոլոր նրանք ովքեր որ կարծում են որ այստեղ արևմտյա ոչ, արևմուտք ինչպես նաև Վրաստանում դա նայող նշանակելու է թուրքերին։ Ու մի մոռացեք, այդ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ պետությունն է։ ՆԱՏՕ-ի անդամ պետությունն է։ Եվ ես սկսեցի մեր դժբախտությունները, երբ որ օրվա իշխանությունը փչացրեց հարաբերությունը Ռուսաստանի Դաշնության հետ։ Ռուսաստանի Դաշնությունը չլիներ, նրանց միջամտությունը չլիներ, Թուրքիա այսօր Ստեփանակերտում էլ կլիներ։ Սյունիքում էլ կլիներ։ Ես փաստերով եմ ասում։ Ինձ էլ դա շատ լավ իմացել է եւ կրկնում եմ իրա թիվ 1 հանցագործությունում է հետեւյալն է կարող է շատ կամ իմ համար որ հոկտեմբերի 19-ին նրան Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից առաջարկվել է կանգնեցնել պատերազմը երբ Շուշին մնում էր հայկական հադրութը մնում էր հայկական այդքան էլ զոհեր չէինք տալիս բայց ինքը չի կանգնեցել պատերազմը ինչի համար Սա հանցագործություն է, թե հանցագործություն չի։ Հիմա էլ աշտակապությամբ են զբաղված, 44 օրյա պատերազմի վիդիցիլի հանձնաժողով են ստեղծում։ Այդ նույն բանը ոնց որ Բերյան 37 թվականի Չարենցին բռնելու հանձնաժողով ստեղծել։ Այո։ Չգիտես, խնդաց թե լաս։ Հիմա տեսեք այդ բռնապետական բաները, էլ չեմ ասում, իմացաք որ այսօր գիշերը ժամի 3-ին պայթեցրել են։ Իմացա եւ խստագույնս դատապարտում եմ։ Խստագույնս դատապարտում եմ եւ կոչ եմ անում գործերու քայլերի անհապաղ կոչ եմ անում անհապաղ քայլեր ձեռնարկել բացահայտելու։ Իհարկե սա դատապարտում է։ Դատապարտում եմ ցանկացած նման բան։ Հաստատում է ոստիկանապետությունը։ Իհարկե բռնապետությունն է։ Ես ուզում եմ բան ասեմ։ Արտակ Զաքարյանը շատ լավ գիտեք, չէ՞։ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալն էր։ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի երկարամյա նախագահն էր։ Եվրոնեստում մեր պատվիրակության ղեկավարն է մարդ, որ
երկար ամբողջ իր քաղաքական կյանքը նվիրել է Արցախյան խնդրին, հայանպաստ լուծմանը, ու բավականին լուրջ հաջողությունների է հասել։ Այո, սրանք այնքան փուջուր են, Արտակ Զաքարյանին հետ պայմանագիրը կառավարման ակադեմիան չեղարկել է, չի երկարացնում։ Ես կարամ ենթադրեմ, կարամ մտածեմ, որ սա Արտակ Զաքարյանի քաղաքական գործունեության հետ է կապված։ Արտակ Զաքարյանի նման քանի մասնագետ ունեք այդ կառավարման ոլորտի։ Բայց սա ռեպրեսիա չի։ Կամ ինչ անշանակում համայնքապետերին կանչեք մարզպետարան, ասեք հրաժարական դու։ Դու ով ես որ ընտրված մարդուն ասած հրաժարական դու։ Սա կոնկրետ բռնապետություն է, էլի, ասենք էլ ոնց։ Իսկ իրեն հաջողելու է, պարոն Շահմազանը։ Նկատի ունենալով ինչ ռեսուրսներ ունենք, բան, բայց մենք տեսնում ենք նաև աջակցություն կա։ Գիտեք, ասեք, որ խափում են, որ ասում են մեզ գումարներ են տալիս, որ դրա մեծ մասը պետության մեր բոլորի վրա պարտք է մնում։ Իհարկե, այդ 2.6 միլիարդը։ Իհարկե, Արմեն Աշոտյանը դրա մասին շատ հանգամանորեն խոսել է, որովհետև մեր կուսակցության եվրոպական ուղղության ղեկավարը հենց Արմեն Աշոտյանը շատ լավ կազմակերպում է այդ աշխատանքները, արտաքին քաղաքականությունը պատասխանատվությունն է մեր կուսակցության, եւ նա շատ հստակ հրապարակային ասել է, որ այդ 2.6 միլիարդի մեծ մասը դրանք գումար են, որը պետության ուսերին եւ քաղաքացիների ուսերին ծանր բեռա լինելու, երկրորդը մենք այդ գումարիների ծագումնաբանությունը չգիտենք։ Իսկ դուք բացառում եք, որ դրանք կարող լինեն թուրքական գումարներ։ Ես չեմ բացառում։ Ոչ երրորդ, չորրորդ կողմը, որտեղ թուրքական գումար կան։ Ի վերջո 2018 թվականի Թավշյա հեղափոխության այդ դժբախտությանը, մեծ ազգային դժբախտությանը Ալիևը հայտարարեց, չէ՞ որ ինքը անմասն չի եղել։ Ալիևը քանի անգամ ասել չէ՞ որ 2018 թվականի Հայաստանում իշխանապողությանը ինքը նպաստել է։ Իրանք են սիրում Ալիևի Ալիևից մեջբերումներ, ասում որ մեջբերում արում եք, այս մեջբերումն էլ իմացեք։ Ինչի մասին է խոսքը։ Կամ է երգը լսեք, որ ձեր մասին երգում են։ Գիտեք, դուք հարց տվեցիք, սրանք կհաջողեն թե չեն հաջողի։ Գիտեք, հաջողության վերաբերյալ իմ եւ սրանց պատկերացումները տարբեր են։ Սրանց հաջողության պատկերացումը միգուցե նայ Հայաստան չլինի, բայց իրանք կաթող ունեն, հա։ Իմ հաջողության պատկերացումը նայա, որ կարող լինի Հայաստան, լինի Արցախ, լինի, բայց մենք ունենանք ազգային ինքնիշխան պետություն։ Ես կարծում եմ սրանց հետ որևէ հաջողության Հայաստանը չի հասնելու։ Չի կարող սրանց հետ որևէ հաջողություն լինել։ Ազգային հաջողության մասն է խոսքը։ Բայց միևնույն ժամանակ ընդդիմությունը, հասարակությունը պետք է ուշքի գա այդ հարվածից, ասում եմ, մեր դժբախտությունները մեր սխալ սպասումների մեջ են եղել։ Ինչի է խոսքը։ Բայց ես երբեք նման սխալ սպասումներ չեմ ունեցել եւ հենց նաեւ այդ պատճառով եմ ես, նաեւ մեր կուսակցությունը հայտարարել, որ չի կարելի սրա հետ գնալ ընտրությունների։ Չի կարելի գործը հասնել ընտրությունների։ Որովհետեւ մենք տեսել ենք, որ այս ընտրություններ կոչված լինելու է ֆարս։ Չակուշների ընտրություն է լինելու, որի արդյունքում սա արտադրվելու է, կանգնելու ասելու է, ես ունեմ ժողովրդի լեգիտիմությունը, միջազգային հանրությունն էլ ասելու է տղա ջան, դե որ ունես լեգիտիմություն, դավայ։ Կիսատ գործ ունես, ես էլ դու։ Եվ երկրորդն էլ ասեմ, իմ տպավորությամբ այս իշխանությունը ինչ որ Ալիևին բան է խոստացել։ Հիմա փորձում է հետողորմի անել։ Ու կարծում եմ դրան նաև ներկա է եղել մի շուրջ երկրները, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունը։ Դրանով եմ ես պայմանավորում Պուտինի ասածը սրան, որ դուք արդեն ունեք լեգիտիմություն, պետք է գնաք ցավոտ լուծումների։ Հիմա սա իր բնավորության համաձայն փորձում է ֆռռստել, բան ասենց, կամ սրա ելույթները դուք լսում եք։ Չէ, ոչ մեկ։ Կառավարության նիստին կանգնում ասում է, ես ստիպված եմ որոշակի մանավանդ աշխարհակաղակական կամ անվտանգային միջավայրի հետ կապված ելույթներ լսել, ոչ թե զավզակությունները, ինչ ասում։ Ասում է դե հայ-ադրբեջանական սահմանին կտեղակայվեն կամ ռուսական, կամ ՀԱՊԿ, կամ միջազգային խաղաղապահները։ Սա խառնում է, տեսեք, ՀԱՊԿ ուրիշ է, ռուսական ուրիշ է։ Եթե ՀԱՊԿ ասելով ինքը ռուսականի նկատի ունի, սա այլ բան է։ Եթե ՀԱՊԿ ասելով ինքը ղրղզական ու ղազախաղականի նկատի ունի, դա լրիվ այլ բան է։ Եթե ասում եմ միջազգային մտնում է եւ ՆԱՏՕ-ն եւ մասնավորապես Թուրքիան։ Հասկանում եք, կարող է վաղը թուրքական զոր գա, ինքը ասի, հա, ժողովուրդ, ես չեմ խաբել, ասել միջազգային։ Բա միջազգային ուժերի մեջ դա թուրքերն են մտնում։ Մի նախադասության մեջ 6 իրանց հակասող բաներ է խոսում սա։
Ու այո, ես գտնում եմ, որ միշտ էլ գտել եմ, որ ազգի փրկությունը, ազգի ուղղությունը զարգացվածության տալիս է էլիտան։ Ոչ միայն քաղաքական, ինտելեկտուալ, մշակութային, լիատվական, Ռազմական, քաղաքական։ այդ էլիտան պետք է առաջնորդի։ Ինձ համար երբեք անհասկանալի է եղել միշտ, որ ասում դե ժողովրդի հետ է։ Դու դի ժողովրդին։ Դու պետք է ժողովրդին առաջնորդ ես, Այսինքն ժողովուրդը որ Նժդեին ասել, «Դավայ, ոչ մի բան, մենք պետք է թուրքերի հետ Կարդաշյանը կախվել ենք, Նժդեի պետք է ասել, հա»։ Հենց էլիտան, հենց ազգի սերուսքը նրա համար է, որ ժողովրդին առաջնորդի։ Կամ ժողովուրդը հավաքվել է, Չարենցին ասել է, բան արեք, ես իմ անուշ Հայաստանին գրի, քվեարկել ենք 53%-ը կողմա, որ դու ես իմ անուշ Հայաստանին գրես, Չարենցյանը մի հատ գրի։ Հիմա ազգի սերուսքը պետք է շատ ավելի ակտիվանա, որովհետև մենք կանգնած ենք ազգային պետականության կորստի ճանապարհին։ Մենք իսոչապ արդեն կորցրել ենք։ Շարունակեմ, նաև անհասկանալի է, տեսեք այսօր արդեն երկրորդ անգամ եմ կրկնում, երեք էլ է ասում են ուր են տղաներ առաջ գան, ուր են առաջ գան։ Եկան առաջ, այդ Սյունիքի տղաները, բա ինչ տղաներ են։ Այդ տղաները գնացին պատերազմ, եկան առաջ, այսինքն դրանք են, չէ՞, ազգի սերունդն է դա, որ այդ ամեն ինչով հանդերձ գիտեն ինչի առջև կարող է կանգնել, շարունակում են կանգնել, մի հատ եւ ողջույն տվեցին եւ դեմը փակեցին եւ իրանց ձեքով պաշտպանում են իրանց հողը։ Հիմա եթե այդ ձեր ասած ծրանի, չգիտեմ, 1%-ա, 2%-ա, 3%, ախր մենք նաև հիվանդություն ենք, չէ, պաթոլոգիա կա մեր մեջ, էլի նրան ապաշտպան է ձայն չհանեմ, ինձ ցուցակ չեն տարել ձայն չհանեմ, ես երեկվա այլախոհն եմ, այսօր ձայն չհանեմ, ես այսօրվա Արման Բաբաջանյանի չգիտեմ, ինչ եմ ձայն չհանեմ, ասեք, բոլորը նաև այսպես մանրապճեղ, մանր ինչ որ հոգեբանությամբ։ Բոլորը չէ, բայց կա։ 1000 մարդ դուրս գար այս տղաների համար, 1000 հոգի դուրս չեկան։ Տեսեք։ Երբ որ լինի գիտակցումը, որ սա իրոք հայրենիքի պայքար է, այլ ոչ թե քաղաքական ու կուսակցական։ Պայքարն է տանում, չէ։ Ոչ միայն տղեկը, շատերը։ Սա պետք է լինի, սա չպետք է լինի։ Մենք եթե մենք կանգնում ենք ասում ենք սա իրոք հայրենիքի փրկության պայքար է։ Սա այլ բան է։ Եթե ամեն մեկից խնդիրը մի մանդատ մեր գրպանում ունենալ եւ երջանկանել, դա լրիվ այլ բան է։ Որ ես եմ թե շփում։ Ես ինչ անեմ, սա է, չգիտեմ, պարոն Բագրատյանն այնտեղ է խռովել, այն մյուսը այնտեղ է խռովել, այն մյուսը այնտեղ է խռովել, կյանքից բախտից խռոված մարդիկ դե գնացեք քնեք, թող ինքն Երևան բերի Թուրքին, ի՞նչ է պատահել։ Ամենամեծ լավությունը, որ կարող է ազգային մտածողություն ունեցող քաղաքացին անել ապազգային իշխանություններին, դա անտարբեր ու խռոված լինելն է։ Չպետք է հոգնել պայքարից։ Ես չեմ ասում վաղը ինքը գնալու է իր աստուն։ Հետո ինքը պատճառը չի, ինքը հետևանքն է։ Պետք չի, ես պետք չի դեն շատ ֆետիշացնենք էլի Նիկոլ Փաշինյանը։ Ինքը հետևանքն է։ Պետք բարքերի դեմ, այդ արժեքային համակարգի դեմ, այդ չարժեքների դեմ պետք է պայքարել։ Չպետք է լինի սա անձնական պայքար։ Սա պետք է լինի գաղափարներ, ասենք, երբ որ ինձ ասում եք համագործակցեք, մեր եւ իրենց պատկերացումները, կոնկրետ իմ եւ իրենց պատկերացումները ռազմավարությունը պետության ապագայի նկատմամբ շատ տարբեր են։ Շատ տարբեր են։ Իրար ամերժ են։ Հետևաբար չի կարող որևէ բան լինել։ Իսկ երբ որ կանում են ասում են պետություն քանդողը խոսում է պետականությունից, հա, Արցախ ազդողը խոսում է Արցախից, դա նոնսենս է։ Չի կարող նման բան լինել։ Դրա համար ես գտնում եմ, որ այն 400,000 քաղաքացիները, որոնք ձայն չեն տվել սրան, նույնիսկ ավելի շատ, մոտ կես միլիոն քաղաքացիներ ձայն չեն տվել այս իշխանություններին։ Պետք է չհուսահատվեն, պետք է շարունակեն ամեն մեկի պայքարը։ Որովհետև հակառակ դեպքում մենք բոլորս կկանգնենք օդյա սարսակի առաջ։ Ինձ համար էլ է շատ դժվար։ Ես էլ սովորական մարդ եմ, այնպես ես սուպերմեն եմ, ես չեմ հիասթափվում, ապաթիայի մեջ չեմ մգնում, ասա երկրորդ տևել չի կարող։ Եթե նույնիսկ մեզ էլ 1, 2, 3 հոգի հույս են կապում, մենք իրավունք չունենք։ Դուք ինչ եք առավոտից իրիկու այդ պայքարը մղում։ Կարակ դուք էլ չէ, մենք էլ գնանք ասենք, դե մայախատս կրայ գնանք նստենք, կամ մենք մանդատ չունենք, դե մենք պարլամենտում չենք թող խոսան։ Չէ, դա սխալ է։ Դա սա կուսակցական պայքար չի, սա քաղաքական պայքար չի, սա հայրենիքի պայքար է։ Հասկանալ են չի չեն տա, այն մեկ են դեղատես ոնց կարելի է։ Ես կարծում եմ իրանց էլ կարելի է հասկանալ որոշ չափով, որովհետև ապաթիայի մեջ են, բայց միևնույն ժամանակ ես գտնում եմ, որ մենք բոլորս պետության համար, ազգային պետության համար, սիրտը ցավող յուրաքանչյուր մարդ
պետք է այսպես հոգի առ հոգի իրար գլուխ հավաքվեն։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Իմ հյուրներ Հանրապետական կուսակցության Գերագույն մարմնի անդամ Էդուարդ Շարմազանովը։ Շնորհակալություն, պարոն Շարմազանov։ Շնորհակալ։